Երկար է աչքի ընկնում տեխնոլոգիաների բուրը զարգացումը եւ բնականաբար այդ տեխնոլոգիաները ազդում են նաեւ արխիվի աշխատանքի վրա։ Դա չի նշանակում, որ մենք մեր ունեցած թղթը ժապավենի վրա կամ լուսանկարներից հրաժարվում ենք։ Նրանք մնալու են այնքան, ինչպես մինչեւ այնքան նոր սերունդները տասնամյակներ հետո կամ չգիտեմ իրենք որոշեն ինչ անեն։ Մեր խնդիրը այսօր դրանք թվայնացնելն է։ Թվայնացումը դա ինքննպատակ չի։ Երկու խնդիր է լուծում։ Առաջին՝ պահպանման խնդիրը, որ մենք թղթերի, փաստաթղթերին կամ ժապավեններին այլոց ձեռք չենք տա, նրանք կոնսերվացած կմնան, մենք օգտագործենք թվայնացված տարբերակները։ Եվ ամենակարևորը, տեղեկությունը կարող են մենք որոնել գտնել ռոպեների, նույնիսկ որոշ բաներ վարկյաների ընթացքում։ Ես այժմ արդեն իմ աշխատասենյակից կարող եմ արխիվային փաստաթղթեր համակարգիչի վրա դիտել, կարդալ, պատասխաններ գրել։ Սա է խնդիրը։ Եվ այսօր ամբողջ աշխարհը, որտեղ հնարավորություն կա, իրականացնում է արխիվների թվայնացումը։ Մենք էլ ենք սկսել, մենք էլ մի մտածեք, որ երեք ենք սկսել։ Մենք 2004 թվականից արդեն փորձնական ծրագրեր ենք իրականացրել։ Բուրը թղթերի կրիչով փաստաթղթերի բուրը թվայնացումը սկսել են 2010 թվականից, եւ որ գնացինք արդիական նոր սարքավորումներ, որոնք բավականին թանկ են։ Մեր բոլոր սարքավորումները թվայնացնող թղթե փաստաթղթով գնված են ոչ բյուջեի հաշվի, ոչ էլ մեր արխիվի, այլ մարդիկ, որոնք դիտակցելով կարևորությունը արխիվների Հայաստանի արխիվային հավաքածուի պահպանման կարևորությունը գնել եւ մեզ նվիրել են այդ սարքավորումները։ Այդ սարքավորումներն արժեն 40,000 դոլար, արժեն 50,000 եվրո, եւ բնականաբար 1-2 սարքավորումները մենք ոչինչ չենք կարողանալ, որտեղ իմ հաշվարկներով սա մոտավոր թիվ է, մեր պահոցներում կա մոտ 350 միլիոն հաստատուկ, հաստատուկը կարող է բաղկացած լինել 1 թերթից, կարող է բաղկացած լինել, ասենք, 100 թերթից, ազգային ժողովի 1 նստաշրջանի կամ 1 նիստի արձանագրությունը, սկսում է առավոտյան, երբ որ նախագահը բացում է նիստը և երեկոյան, երբ որ փակում է, դրա սղագրությունը կարող է լինել մոտ 100 էջ, և երբես է կա իրական։ Մենք ունենք 350 միլիոն միայն թղթից հաստատուկ։ Սա տարիների աշխատանք է, մենք տարեկան թվայնացնում ենք մոտ 200,000 թերթ փաստաթուղթ։ Այսօր 4 մեքենա անթար 2 հերթափոխով 8:30 րոպեից մինչև 3:00-ն 8:30 րոպե աշխատում են, առանց ընդմիջման։ Մենք այլ հնարավորություն չունենք։ Դա արդեն մենք ինքներս ենք տեսնում, ուսումնասիրողներն են տեսնում դրա արդյունավետությունը։ Ինչ նշանակում է, ինչ վերաբերում է կինոնկարների թվայնացմանը, որը ևս շատ կարևոր է, մենք այս տարի կարող ենք ասել, որ ավարտելու ենք վավերագրական, կրկնում եմ, վավերագրական ֆիլմերի թվայնացման աշխատանքները 35 մմ լայնության ժապավեների, այս տարի ավարտելու ենք գեղարվեստական ֆիլմերի թվայնացումը Հայաստանի Հանրապետության և Հայֆիլմի նախկին տարածքները գնող կազմակերպության մեջ ընկած պայմաններով թվայնացվել են եւ հանձնվել են մշակույթի նախարարությանը, մեզ էլ են հանձնվել 1 օրին։ Գեղարվեստականները մենք չենք թվայնացրել։ Հայֆիլմի ստեղծած ֆիլմերի թվայնացմանը մենք գործ չենք ունեցել։ Բայց հետագայում, երբ որ մենք խնդիրներ, մենք նորից թվայնացնենք, օրինակ, ես դեմ եմ, երբ որ ֆիլմը թվայնացվում է եւ ֆիլմի մեջ հատուկ մենք ենք մեր սարերում այստեղ դրված էր խունացած ծնողների լուսանկարը, ցույց տալու համար, որ այս լուսանկարը երկար տարիներ այս պատի վրա կախված է եղել, արդեն խամրել է, բայց վերցել են մեր այդ ֆիլմը թվայնացնողները, վերականգնել են եւ վառ պայծառ գույներով, ոնց որ երեք նկարված լինեին, այսպես չի կարելի թվայնացնել, այո, հնարավոր է վերականգնել, բայց ասենք սև սպիտակ կինոնկարը այսօր գույնավոր դարձնել, որը տեխնիկայի խնդիր է դառնում, ես դեմ եմ, եւ մենք նորից կարող ենք այդ ֆիլմերը, որոնք պահպանում